խոսում։ Վարտան։ Վարտան, ճիշտ ենք անում։ Էլ չենք խոսում, արի։ Տաքսի, տաքսի։ Գնում եմ հայկական ֆիլմերի հետքերով։ Երևանի հենց այս բարձունքում գտա երբեմնի հանրահայտ փարոսը, բայց ամբողջությամբ այլ տեսքով, ամբողջությամբ լքված ու միայնակ։ Այսպիսի տեսք ուներ այն 7 տարի առաջ, երբ առնվազն չէին հանվել հսկա տառերը։ Փարոսը եղել է Երևանի լավագույն ռեստորաններից մեկը, որն ուներ ոչ միայն համեղ խոհանոց, այլ նաև հրաշալի նվագախումբ։ Ինչպես տեսնում եք, ունեցել է նաև փոքրիկ լողավազան։ Շենքը նախագծել է Էդուարդ Սառաբյանը։ Տեղակայված է Մալաթիա Սեբաստիա համայնքի գեղատեսիլ բարձունքում։ Այստեղից միանգամից տեսարան է բացվում դեպի Հատիս, դեպի Արալեռ, դեպի Արագած ու իհարկե դեպի Արարատ։ Այժմ ամբողջությամբ լքված ու թալանված է։ Հանվել են նույնիսկ սալիկները, մնացել են միայն պաստառի մնացորդները։ Երբեմնի լեցուն կյանքից հետո այստեղ իմ միակ կենդանի վկան դեպի Արարատ նայող կարմիր կակաշներն են։ Կհանդիպենք։ Հոպպա։